Abushimega bidyalas yeti chaskinas vor amerigam yatsel nahatnere haygagani pari luis Ես գեղեցինը բարդատրե, պայմանակիր ստորակրեք, որ ձեր հարսանիքին օրը ապահովեք։ Իսկ դուք ինչու՞ չեք ստորակրել ձեր ամուսնության պայմանակիրը, որ ձեր կյանքը ապահովեք։ Call their Parsegian Law Group 323-937-2727. Փարի Լուիս, սիրելի երեկվանյութս ամուսնանալու մասին էր, նայեցեք, մեկնա մորցած էս երեկսելու, եթե ամուսնանանք, այն մայման պետք է պայմանակիրը ստորակրենք, այսինքն prenup, գիտեք, որ հետո բաժնելինք է ով ինչ պիտելա։ Բայց ըստ բարակային իմ prenup-ըս կնալալ որ ունեցած չունեցածս իրեն պիտնամ։ Ինչ որ է։ Այսօրվա նյութը, քանի որ գիրագյորը 50 տարեկան պիտելա, եւ այս շաբաթ մի անտի իմ մասին կմտածեմ գոր, եւ ոչ թե հայ ժողովուրդի, հայ մշակույթի, հայ լեզվի, հետաքրքրված չեմ այդ բոլորի, մի անտի ես եմ կարևոր, երկրագունտի ամենակարևոր մարդը ես եմ։ Այսօրվա նյութս սեներ, մեմը որ Աստված միացնե մեզի ցեզի գասեմ, եւ այսպեսով Աստված միացրեց մեզ։ Իմիջալուց հասմիկ հիշեցնեմ քեզի որ Աստված բարևում է քեզի։ Այո, Աստված ամենագարողն է, ան որ կարողացավ մեզի միացնել այստեղ։ Ինչ որ է, անստինք իմ նյութիս։ Այսօր իմ նյութս այսպեսին է։ 50 տարեկան հասակիստ նկատեցի որ ես մի անթե մեկ երեխա ունեմ։ Աղջիկս արդեն 21 տարեկան է։ Հիմա երեկվա փապակս այն էր որ ուզում էի ամուսնանայի եւ գիտեք հայ ասկի 51%-ը չի կարողացավ որոշել ինչ տեսակի գերբարմը գտնամ ես ունենալ իբր գին արմատ որ ամուսնանամ հետը 49%-ը որոշ կարծիքներ դվին այսօրվա նյութը երեխա կուզեմ ունենան շատ ցնեմ հայերը շատ ցնեմ բայց նայեցեք առանց ամուսնության առանց հարսանիքի առանց օրնեցի եւ անակ բան չի գա գիտեք այսօր հայկական իրականության մեջ բավականի իկական սերի անդամներ կան որ չափահաս եւ այդ արդյունքը չեմ ցած երեխա ունենալ Քանի որ ամոթներ շատ կա մեր ասկի մեջը, չէ՞։ Ուրեմն եկեք այսօր զանգարեցեք ինձ եւ ասեք, աչք կարեմ, որը երեխա շատացնենք եւ ես պատրաստ եմ նորից մի օինակի համար նվազագույնը 6 հատ, չէ՞ կամ 12 հատ ասենք։ Երեխաներ ունենամ։ Առաջարկեցեք, եթե աղջիկեր կան, որ գուզեն երեխա ունենալ։ Եվ Գուսամ այսօրվա իմ խաղեն մի նոր բան կսովորենք։ Հաճին զանգարում եք։ Սկսեմ, սկսենք։ Բայց խնդրում եմ 51%-ին, եթե ասելիք չունեք, մի զանգարեք, կամ եթե հարցում մի հարցնեք, մի զանգարեք։ Ալբարզաբես եկեք ասեք, որ այո, երեխա պետք է, ես պետք է շարացնեմ հայ ժողովուրդին, եւ մանավանդ որ դուք ասում եք, որ ինձ նման մեխադիկ կա, չէ՞, որ հայության եւ հայկական մշակույթի մասին մտածող։ Անստինգ առաջ։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Ձեր գործիկը։ Փարի Լուիս։ Լսում ենք ձեզ։ Թուրք գրամը հա գաբիկ բար։ Վստահ եմ, որ երեխաները դգաբիկեն ավելի քեղեցիկ են, չէ՞։ Չեմ կարող ես քեզ սիրել երեխաների հետ գաբիկի գնմանին։ Ես եթե միան գաբիկ մարնեմ։ Ասեցի երեխա եմ ուզում, դարբերություն կա։ Մեկը մեկը միսը ղը հայ եմ ես, Քաչվարտանի տորն եմ ես, Հայաստանը ազատող, Ամերիկայի մեջ ապրող հայ եմ ես։ Երեխա եմ ուզում։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Hello. Այո, ցեր գարձիկը։ Hello. Լսում եմ քեզ։ Հերադեսիլո մտիկ միներ, հերախոսով խոսիր եւ պատասխանի։ Տեսակ, թե նոր բի ծովորեք, երեխեք ջան։ Մստեմ եմ, որ լավ համ միտ չի եսեր։ Փարի Լուիս, ես ուզում եմ երեխաներ շատացնել։ Ցեր գարձիկը։ Բարև, ցեր գարձիկը։ Իմ գարձիկը սա է, որ այդ որ ասում եք շատ ճիշտ։ Գերեցիկ, ես էլ ընդունում եմ,
բայց այդ երեխին ովասապորտ անում այսօրվա ժողովուրդը իրանց աշխատանքը կով իրանց էլ չեն կաղանում աստված գանի աստված գանի հավանեցավ ով պատասխանտուելում աստված պատասխանտուելի ես վստահ շատ աղջիկները քո ուզեցածի հետ համաձայն կլեն աստված գնայի հոգիս աստված աստված շատ կարող է մենք միան թե երեխաներ բերենք աստված գնայի աստված չի նայի Աստված օտար բան է տալիս, աստված կամ ինչ որ, ինչ է որ, էլ է տալիս որ մարդը այդ հասկանա որ կյանքում ինչ ճանապարհով է տա որ բակ ճանապարհի չանցնի։ Ուրեմն նայեցեք, դասը դա, երբեմն ծախսունի, ինքը ծախսունի։ Ուրեմն նայեցեք, 50 տարի առաջ, 60 տարի առաջ, որ մեր ծնողները եւ իրենց ծնողները 7 8 9 հատ երեխա են ունում իհարկե խնդիրանի գայ որ իրենք աբահովիչներ չեն օգտագործում եւ միան թե գադարում են երեխա ունենալու բայց աստված բահում էր իրենց ինչու իմ աստված չի կարողանում բահե եթե ունենանք օրինակ եմ եթե ես 12 հատ երեխա ունենամ աստված գցեմ աստված գնայի անցածում այդ ժողովրդի համար մեր չի գործում այդ 12 կառավարվում են այդ այսօր թանգություն է այսօր եթե անցյալում մարդիկներ այսօր կան որ նայում են կյանքին նայեք 5 տարի առաջ եկել եմ 100 դոլարով մեծ կարգը լցնում եմ մայր դորսերից դուրս եմ գալի հիմա 100 դոլարի կոտ կապ փոքր բան է սարում դուրս գամ արդյոք կարելի է որ ներողություն արդյոք կարելի է որ 50 տարի առաջ իրարու աչ կոխելու մեր զավակները բալեին գերտան մեր զավակը ասին շրջանագի մեջ կորց գնա դուր համար 100 դոլար գուտանք մեր զավակը ասին չփանին պետք է անպայման մասնակցի 500 դոլար գիտես իմ զավակը ասենք կնե 700 դոլար կվճարեմ արդյոք 50 տարի առաջ ադոնք չի գային եւ աստված գբայել որ եթե հիմա չի կարողանում բահի ճիշտ է չկատ առաջ 50 տարի առաջ հանգիստ էր հա շատ հանգիստ ես հիմա միան թե երեխա ենք վերում որ իրարու աչքերի մեջ մտցնենք որ իմ զավակըս ասինչ դբրոցի ասինչ տասնտացներուն գեդեվի 1500 դոլար գուդամ իրեն չէ ճիշտ է ուրեմն նայեցեք մարդ արարածն է որ ավանագ է դարձած որ 50 տարի առաջ կարողանում էին բանանեմ շատ քեզ պատասխանտան բայց գիտեմ այսօր շատ դժվար է շնորհակալություն Շնորհակալություն։ Ուրեմն սիրներ, գարցեք այդ դժվարությունները մենք ենք ստեղծած, ոչ թե փնությունը։ Քանի որ մեկ հատ նայեցեք, ծեր մեծ հայրը 8 հատ երեխա ուներ։ Միշտ լսում եք, չէ՞։ Հիմա մենք բարձրապես ինչ ենք անում, 1 կամ 2 կամ 3 ամենեն շատը։ Եվ հետո նկատում ենք, որ ասում ենք ծախսերը շատ է, չենք կնար հասնել։ Երեխայի համահասարանի ծախսերու մասին պետք է մտածենք։ Է, ուր է մնաց աստված, որ բիդոկներ, չէ՞։ Բայց գենցաղի մեջ գրեսնեք ինչպես մենք ենք որ այդ ծախսերը ավերծուցած ենք երեխաս քզակրության դասերու պետք է եւ թա երեխաս roller blade քշելու պետք է եւ թա երեխաս լերմա կրծելու պետք է եւ թա երեխայիս լողավազան պետք է ուղարգեմ եւ գիտեք մարդ արարածը ոչ չափ դքեդ է այդ չափ ավելի գնաց փող աշխատել իրմի չէ հանուն երեխայի գրթության եւ ամենադառնական հարցը ծնողքը երեխայի հետ երբեք իրարու հետ հաղորդվելու կարողություն չունեն բայց երեխայիս ես ուղարկում եմ ամենտեղ կամ հայկական դպրոց են ուղարկում Փարի Լուիս ես ուզում եմ երեխա ունենալ ծեր գավձիկը Ալո Այո Ալո Երկրորդ անգամը լսում եմ այո Ա Ստեփան Այո Լսում եմ ցեզ Դու կարող երեխա ունենաս։ Կարող եմ երեխա ունենալ։ Այո։ Եթե աղջիկ զավակ ունես, ղրգե փորձեմ մեկ հատ։ Ավանակ։ Ամոթ է։ Աստված գուդա։ Այո, ես կարող եմ երեխա ունենալ։ Աստված գուդա դա ամեն սերմերը։ Լավ, լավ, ուզես թե քնուճան երթամ, արդյունքները բերեմ քեզ ցույց տամ։ Իմ հետս խոսքի գրիվի մինա, քանի ես շատ կվիրավորեմ ցեզի։ Փարի Լուիս եւ գիտեք իրական ճուր Փարի եւ Լուիսի մեջտեղ ոչ չափ երկանը լա աջ չափ աստուծո խոսքերը ծերի գնձայեմ Փարի Լուիս Հալո բարի Լուիս Ստեփան Բարև ինչպես եք
la dukis besek. Shalla Jesus. Jesus memlike yere kanirun. Amso chen hetna bayts zavakunena la archok ches kartum vor yevordu 50 tarekanes yep zavak de 20 tarekan duk les 70 tarekan yev en zamanak voch te ail hayr pidillas al met hayr pidillas inch inch gartumatmasin. Gapchuni noren ir hayr egellam. Չէ։ Այ գիտեմ հայրը։ Բայց նայեցեք, ես ի համար այդքան տարիքի տարբերություն հոր եւ երեխայի 50 տարի տարբերություն։ Դու ինչպես կգարտես, որ այդքան ազատամիտ ես եւ իհարկե ես քո դրագիրը շատ կսիրեմ, քո կարծիքները շատ կսիրեմ, բայց ես խաղը չեմ հասկանալ, որ 50 տարեկան հայր եւ նոր 1 տարեկան զավակ։ Չէ, 51 տարեկան հայր։ Կանի եթե հիմա այսօր բամը գադարեմ, 9 ամիս պիտի, այն ժամանակ 51 կլա, եւ երեխան որ ծնի արդեն 1 օրվա կլա, հետո 52-ից 1 տարեկան կլա։ Բայց նայեցեք, խաղին կարևոր դվյալներից մեկը արդեն դուք հարցումը զեդեղեցիք այդտեղ։ Եվ հիմա այս խաղից երկրորդ հարցումը պիտի կա։ Հանուն ասկը շադանալ եւ լավ սերմ ունեցող դղամարդից Եվ ոչ թե հասարակ մեկը որ հոգնա չի հայկական իրականությունը ո՞ր մեկը պիտի զոհորենք ո՞ր մեկը պիտի ասենք որ չի կարելի եթե այսօր հայ ազգը գարիք ունի որ Ստեփան Փարթամյանի նման մտածող մարդիկ շատանան արդյոք պետք է որ 52 տարեկան կամ 60 տարեկան Ստեփան Փարթամյանը 1 տարեկան երեխա ունենա եւ հետո այդ երեխան ազգի նվիրված մեկը լա բայց հայր չունենա, քանի որ հայրը մահացավ, օրինակ համար ես կարծեմ, որ 70 տարեկանից պիտի մեռնի։ Ինչ աստված չնե, հույսով եմ որ 100 տարի ապրես, այսինքն Չէ, բայց նա, եթե աստված դարբի եթե կուս հոգեբաները կասեմ, որ այսինքն ես հոգեբան չեմ, բայց իրականության մեջ 50 տարեկանը եւ նոր 1 տարեկան զավակ տարիքի փաբի եւ ինչպես պիտի ծնող եւ երեխա, մարամ իհարկե իմանում եմ դու սեմեծած ես, շատ հասկացող մարդ ես, բայց դրանով հանդերձ ինչքան էլ որ չլի 50 տարի տարիքի տարբերություն Բաբականի շատ շարեր։ Շատ շնորհակալ։ Երեխան մեղք է։ Այո, շատ շնորհակալություն, որ դուք կենցաղային հասկացողությամբ եւ գիտեք այդ 49%-ի մեջ գտնվող անձերից եք, որ հարցը, որ ես ձեզ ներգրավեցի գդակի ցեվով, դուք իրական իրավիճակը եւ իրական ճշմարիտ ցավը ներգրավեցիք։ Ճշմարտապես ես մարաչվա զանգարողները Ամենակ դեք դղամարդ էին եւ իրենք զիրենք լավ հասկացողներ էին անում։ Հիմար իմ խաղից մեջ գինային։ Դուք առաջինն եք, որ չինգակ իմ խաղից մեջ։ Շատ շնորհակալություն։ Խնդրեմ, չէ, ես շատ կսիրեմ ձեր ծրագիրը եւ շատ իրական եւ ճիշտ խոսող մարդիկ եք։ Գիտե որ մարդիկ, որ դհերաձայնեն ձեզի եւ ընդհանրապես կյանքը այդպես է։ Եթե մեկին պիտի վիրավորես, ինչու պիտի թիմացինը լեզու ունի քեզ պատասխանելու։ Ամեն մարդ էլ ինքնասիրությունի եւ կարող է պատասխանի, բայց շատ լավ է որ իրարու հարկելով, իրարու նվիրվելով, սիրելով իրար հարկենք եւ հայկական շատ լավ ծրագիր ունենք եւ ես եւ ամուսինս ամեն գիշեր միջև ուտուգեցը կսպասենք, որ ձեր ծրագիրն այն եւ հաջողություն կցանկանամ։ Շատ շնորհակալություն, սիրելիս։ Շնորհակալություն։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Սիրելիներ, ահա վասիկ տեսակ նյութը, որ ես ձեզ ներգրավեցի, ամեն մեջ չէր որ գնայի, օրնեցի եւ բահբանեցի ձեր սերմը, աստուծո օգնությամբ ձեր հավգիտը, այսինքն իկական սերի հավգիտը եւ Ստեփան Պարտամյանի սերմը միացավ եւ աստվածը ստեղծեց մի նոր հայ քրիստոնյա։ Ես անակ իշ բաները բարի չենք ես ձեզ։ Շատ հետաքրքրական նյութ մտերավ, հետաքրքրական։ Իմ դարիքին, եթե ես երեխա ունենամ, երեխան որ մեծնա, գտնալալ որ մեծանա։ Քանի որ ես արդեն դարիքս առած գալամ, եւ թեգուզ այդ դարիքի դարբերությունը։ Ես անստաբես չեմ գազեր, որ դարիքի դարբերությունը հարց կնեն, քանի որ ես նայեցեք, ամեն մարդ կարծում է, որ դեռ 30 տարեկան եմ։ Հիմա հիմնական հարցերիցս մեկը այս է. Հայաստանի վիճակը ինչ պիտելա։ Այսօր հիմա մենք երկրակունտի վրա արդեն վերանում ենք, ան ինչ որ Աստվածը ստեղծեց արդեն գոյություն ունի, հայ ազգը իր ինտոնացիաներով եւ ադապտացիաներով արդեն գործանված է։ Արդյոք թերևս այդ որ քիչա ցեզիեսի լիքը հայ աղջիկեր կան, որ վերջիվերջո իրենք կորցարանն են աբակա հայը ստեղծելու, չէ՞։ Չեն ամուսնացած եւ երեխա չունեն։ Ինչպես կլա այդ աստուծո ընձայած լավ կորցարանները,
çardatrena baka hayere. Kani vor amote. Մնացի իմ առաջակցանի գայ որ առանց ամուսնանալու ես իմ սերմս դրամատրեմ եւ մարդիկ երեխաներ ունենան։ Գիներ, մարդիկ չեն գնար երեխա։ Միան թե Հիսուսի երկրորդ քալը ինձ մե պիտի քա, ես Աստվածն եմ, քանի աս երեխան որ հոս կա, պիտի ծնի եւ Հիսուսը պիտի լա։ Ածուդնա ցուկ հավատացեք, քանի առաջին ցուդ հավատացիք Գույս Մարիամեն ելած երեխային։ Ուրեմն, իդ վերաթանամ իմ հիմնական նյութից։ Այսօրվա հայուհիները, որ մինանին շատ լավ կարող են ընտանիք պահել նյութականով եւ գենցաղային բոլոր դվյալներով, բայց դարիքնին արդեն հասած է դեմը, որ արդեն երեխա չեն գնում կամ դժվար է երեխա ունենալ։ Ինչու մեր ասկը չար դոներ, իհարկե ով մեկ օրենք չի գա, բայց մեր ասկը ասենք, ահ բորնիկին դեսար առանց ամուսինի գնաց երեխա ունեցավ։ Գիտեք, այն էշություններ շատ ունենք։ Ես ուզում եմ երեխա ունենալ, բայց եթե կան իկական սերի անդամներ, ես ուզում եմ նվիրեմ իմ սերմը իրենց, որ իրենք կարողանան երեխա ունենալ եւ այդ երեխաները լավ հայեր ծնեն։ Իհարկե, եթե բժիշկ կառնի ZDG-ը, մի 40-50 հազար դոլար կանի, իսկ եթե ես ZDG-ը, ոչ մի ծախս չի գա այդտեղ։ Նայեցեք, արդեն ատկումարը գերտա Հայաստան եւ որտերուն կդրամատրեք։ Փարի Լուիս։ Pari Luis? Pari Luis? Epan do khest. Արդեն նա ես իմանում եմ ամեն անգամ, որ զանգարեք, եւ ես ցեզի Pari Luis ասեմ, եւ դուք չի կարողանաք խոսել, այսինքն հիմար բաներ պիտի ասեք։ Եղբայր, որչապ ես կգնամ փաստել, որ այս ասկը իսկապես անուշաթիր ասկ է։ Այսինքն աբուշ ասկ է։ Եսա քիչ աչվատիկինը մեկ վարգանի ցերգավզիկը սկսամ նյութի մեջ խոսել։ Անսինք նորեն փորձենք։ Դերևս պետք է աբակային այստեղ պետք է քիզիկներ ավելցնեմ։ Իրականչուր անգամ որ աբուշը գերացայն է ցախկոմը, իրականչուր անգամ որ խելացին այն է աչկոմը։ Եվ արդեն պետք ու չունինք բադաս ասին ցողենք որ խոսին, ամեն անգամ որ չի կարողան խոսին աստեկիզմը գավեն։ Փարի Լուիս։ Pari Luis. Ganchades. Barzabes ganchades. Քանի որ մարդիկ շարքի գեցած են, ուզում են խոսին։ Pari Luis. Քանի որ մարդիկ շարքի գեցած են, Pari Luis. Pari Luis. Դեսակ երկու հատ ավելցավ։ Ցախկոմը գավելնալու։ Վասն հայրենիա ցու հայրենիքի համար է այս բոլորը։ Հայ ժողովրդի կոյադևման եւ հայ ժողովրդի ամենակարևոր դվյալը, մենք կանգ պիտի լինենք եւ թեր շադանանք, չէ՞։ Pari Luis. Pari Luis Ստեփան։ Pari Dikan, ասկոմեն մեկակիզման։ Ուրեմն էսպեսի մի շշմարտություն կա նաեւ, գիտես, նաեւ օգտակար կլինի թե լսողների համար իմանալ եւ քեզ համար մանավանդ։ Էսենային։ Երբ որ հիմա դու ցկտում ես, որ մարդկանց առի տաս, ինչ որ մտքեր արտա այդ են, իհարկե լինում է խելացի արտահայտություն եւ լինում են ոչ լավ արտահայտություններ, որոնք նրանք ովքեր մեկ անգամ են կարողանում են խոսել, որակի ձևն է, մեթոդը, այն մեթոդը, որ դու ես անում, այո, որոնք որ ուղակի կարող են խոսել, լավ խոսում են, բայց այսպես մի ճշմարտություն կա Ստեփան, որ ուզում եմ ասել, որ դու ինկատի ունենաս ընդհանրապես ինչի համար դու ականված ու թլպատված ես, իմիջալուց եթե որ մարդուն թլպատում են, այո, ուղղի ձախկողը արգելակվում է, լիարժեք ուղղը չի զարգանում։ Եղբայր, իմ անդամս եւ ուղղի ցախկոմս ի՞նչ կապ ունի։ Իմ անդամս բանի հետ կապ ունի։ Ես ինչ համար եմ ասում Ստեփան, որովհետեւ դու ձգտում ես, գիտես, ես քո մեջ ուժ կա, ցանկություն կա, որ ուզում ես ինչ-որ բան անել, բայց քանի որ արդեն բնությունից քո ոչ քո ցանկությամբ, բայց արդեն քեզ վնասել են, դա իրականություն է, դու չես ուզել։ Եվ ասենք լավ հայ եմ եղել։ Ինձ ցույց տուր ոչ թրփածված մարդիկ, որ հանուն հայ ասկի գբորան կգան չեն, բայց վերջացան ամեն տեսակի էշություն են անում։ Այն այնտեղ սխալն իր հերթին կա։ Մեկը միշտ այդ կապ չունի սիրելիս։ Բայց է պարզապես դա, գիտես ինչի՞, դա Հիսուսը որ հավատում է իրեն։ Արարիչը որ հավատում է իրեն, թրփած են, չէ՞։
Չէ, երբեք թլպատված չի եղել։ Հա, քանի նկարները կա, մայրամասազին քիրգը նստած է եւ բանը ասանք կայնած է։ Եթե Հիսուսին թլպատեին, նա Քրիստոս չէր կարող լինել, որտեվ ձախ ու մաս ուղի անջարմանով եւ Դիկրան, Իզուր բանի մասին ես խոսում, Դիկրան։ Բաներ կան, չէ, առաջին Ստեփան ջան, մտածիր դրա մասին։ Եղավ, շնորհակալություն։ Փոխիր, հա։ Եղավ, շնորհակալություն։ Ես այլևս ամեն մեկ նյութի մասին, որ պիտի խոսեմ, պիտի մնացեմ փոքրիկ Ստեփանին, թլպատված վիճակը կամ ոչ թլպատված վիճակը։ Արդյոք է թլպատված չլինի է։ Ինչ տեսակի լամպայ գլինեի ես, բայց քանի որ թլպատված է, ցել նման ավանակ հայ եմ։ Փարի ասիա նույնիսկ չարջեր այդ լույսը ասել։ Չի կարելի, ասաս դիկրան դու դրամապանության ուսագործող մարդ ես, ինչ կա, հիմա հրյաներից վազանցանք Ստեփան Պարտամյանի թլպատված ապրանքի մասին խոսինք կոր։ Փարի լույս։ Սիրելիներ, եւ որ ցեզ դարիթը դամ, վարյանական միտ խոսեք։ Հերադեսին իմ ցանես լուսեմն է կանչադեմ ցեզի։ Անինչ որ Աստված չգրծավ անչադել ցեր ուղեղների հատ կարողությունը ցախ կամ աչ կոմի, քանի որ փոլորնի թլփատված չեք եւ ցեր ուղեղները լավ է աշխատում, բայց չեք կարողանում մեկ ես 15 տարվա ծրակիրս, ուրիշներուն 20 տարվա ծրակիրին չեք սովորում, որ եւ որ զանգարում եք այս ընկալուճը աղանչի վրա դրված ուրիշտեղ կացեք խոսեցեք, բարդավոր չեք, որ դուք ցեզի լսեք։ Փարի լույս։ Փարի լույս։ Փարի լույս։ Այս մեկը երբեք գոյություն չուներ։ Ինչ որ է սեներ։ Նորեն մտածեցեք, ո՞րն է ավելի կարևորը, ձեր 18-19 տարեկան աղջիկը ամուսնացնեք, 1 տարի հետո երեխա ունենա, 2 տարի հետո բաժնվի, քանի ամուսինը ավանագի մեկն էր, բարձրապես սիրապանելու համար, սիրապաներա չէ, գարկացրելու համար ամուսնացան, հետո չգրցան ընտանիք բահել, բաժնվեցան, քանի որ դղան ուրիշ աղջիկամի հետ արդեն հարաբերություն ուներ, եւ ձեր 18-19 տարեկան աղջիկը դարձավ 21 տարեկան, 1 երեխայով գրթություն չունի աղջիկը ինքը, երեխա բայելու համար մեզ մամային քիրգը պետք է դանի, որ ինքը երթա մի դեղ աշխատի, որ ապրուստ ապահովի, քանի դղամարդ իրեն չի ասնում, 25 տարի հետո ունենում ենք մի դոգոսային հարաբերությամբ նոր հայեր, որ քանի որ ծնողը գրթված չէ 21-րդ տարուն, ինքն է գրթված չէ, կամ հագարակը գտնա մեջը 1-2 հոգի գրթված լա։ Միս կոմը ունինք հայ ու հիներ, որ այսօր դարեգան 150-200,000 դոլար գաշխատեն իրենց մասնակիցությամբ, բայց քանի որ իրենց մասնակիցությունը այդպիսի բարձր մակարդակի կորձեր են, չեն գրծած գտնալ իրենց ցանկի ընկերը, որ իրենց են համընկնի։ Գիտեք երեկվա հարսանիքի նյութս ինչ էր, որ ով գտնա ինձ այդ համընկնի, ոչ թե սուպերմարկետի բանին երթանաց, ասաց չի գա, անուշիկ է, որը բանը լավ է, գուրցը լավ է, ասոր առնեմ։ Նյութերը դեսակ ուր գտանիմ գոր, քիչ մի ուղեղ կորձացեք, դքեթ ժողովուրդ։ Եվ այդ 30 տարեկան հասած ամսականը իր 405-ը, 401-ը, 4K-ը ամեն ինչ ապահոված, երեխային նույնիսկ համահարսանի գումարը ապահոված է, քանի որ օր անինչ որ Աստված միացրեց, թող ոչ բաժանի չէ առած, իրավունք չունի երեխա ունենալու, քանի որ մենք քաղաքի մեջ ասում ենք նա բորնիկի մեգն է։ Նայեցեք, այս իրավիճակը գալիս է 25 տարի հետո, պիտի տեսնեք, որ այդ աղջիկները արդեն ցեզի կարևորություն պիտի չդան, քանի որ Ստեփան Պարտամյանը այսօր ասում է, որ աղջիկեր, քացեք, ունեցեք ցեր զավակները, որ դուք կրթեք եւ իրենց երթան բարձրակույն գրթության համալսաններ, քանի որ նյութականով դուք այդ կարողություն ունիք, որ 25 տարի հետո աս դեբիլ ասկի մեջ նվազագույնը 51-49 իրավիճակը փոխվի։ Փարի լույս։ Փարի լույս։ Բայ Ստեփան։ Բարև, ինչպես է։ Լավ, դու ինչպես ես։ Շատ շնորհակալ Ստեփան, ես ուզում եմ ասեմ, համաձայն չեմ, որ 50 տարեկանում մարդ զավակ ունենա, որովհետև նյութը փոխեցի, չէ՞։ Այդ նյութի մասին խոսեցանք, եւ այս զավակ ունենալու հարցը, այո, բերի այդ, որ հայ իկական սերը կորձարանն է աբակայի հայստը, շատ գոբիկ ծովով եմ ասում, մակուր հայոնով ֆեկտրին է իկական սերը, այդ միջավայրը նոր աբակա հայ է ծնի, եւ նյութը փոխեցի, որ այդ երդասարթուիները, որ ցանկի ընկեր չեն կարողանում գտնել, ինչ որ երկվա զրակրիս նյութն է, արդյոք իրավունք ունեն առանց հոր գոյության երեխա ունենան։ Եվ հայ երեխաներ։
կարող են երեխա ունենալ, բայց խնդիրը դա է, որ եթե իրենց տարիքը բարձր է, 30-ն վեր է, երբ որ զավակ են ունենում, ասենք իրենք դառնում են 56 տարեկան, զավակը դառնում է 20 տարեկան, չի տարբերում, անգամ ամուսին ունենա, եւ այդ տարիքում զավակ ունենա, երեխան որ մեծանում է, նույնը չի սիրում, ինչ որ դու ես սիրում, ժամանակի բերումով։ Գասկաչիկա, բայց աբակա լավ հայերեն ստեղծում։ Մեր քաղաքը հայ ժողովուրդը 23-րդ տարուն մի քիչ ավելի խելացի է, լա 21-րդ տարու այս դկետ հայերից։ Բայց չեք կարծում, որ շրջապատը մեծ դեր է խաղում երեխայի կյանքում, այսինքն երեխան միայն ձեզի կապված չէ, միայն մարդու ցանկությունը չէ, երեխան շրջապատի ազդեցության տակ որոշ բաներ է սիրում, որ ձեզ համար ընդունելի չէ։ Ես գոյություն չունիմ, ես սերմս տվի, մայրերը արդեն մեծացնում են, քանի նրանք չեն ուզում ամուսնանալ, նրանք ուզում են երեխա ունենալ։ Արդյունքն ինչ է։ Նրանք ուզում են երեխա ունենալ։ Ես հիմա օրինակը ինձի եմ դալիս, բայց խորքի մեջ է քիչ ավելի խորունգ է իմաստը։ Այսօր արդյոք պետք է մենք հայկական սերմի, ասում են մարան մը ստեղծել, իշտե մարան չէ, հայկական սերմի մարան, մադենատարան չէ, այլ պարզապես հայկական սերմերու մի դեղ, քանի որ լիքը ուրիշ սերմերու դեղեր կան, եւ հայ աղջիկեր, որ ուզում են երեխա ունենալ առանց ամուսին ունենալու, եւ թան եւ այդ հայկական, հիմա պետք է ռուսերեն բարեր օգտագործեն, որ մարդիկ հասկանան, եւ թան այդտեղ այդ հայկական սերմերեն դվյանները առնեն, քիդություն այդպեսի շատ քեղեցիկ օրենսեզի գասե, որ նույնիսկ ինչ պիտի լա, եւ իրենք զիրենք այդ սերմերով աբակա հայերը ստեղծեն։ Նայեք, ես համամիտ եմ այդ մտքի հետ, բայց ուզում եմ ասեմ, արդյունքը ինչ պիտի լինի։ Սիրելիս, դուք որ զավակ ունեցաք, զավակ ունեք դուք։ Տարիքի շատ տարբերություն։ Սիրելիս, զավակ ունեցաք դուք։ Շատ երիտասարդ մայրը խնդիր չէ, այսինքն երիտասարդ աղջիկ է, բայց եթե 35 տարեկան է եւ ուզում է գնալ զավակ ունենալ, այո, արդեն տարիքի տարբերությունը ինչ կապ ունի սիրելիս տարիքի հետ առաջացնում, ինչպես որ ինձ քիդությունը մինչև որոշ տարիք մը գա, ասում ենք, չէ, համացայն եմ ձեզի հետ, որ ասում են ժամայցուցը աշխ տիկ-տիկ-տիկ է անում, չէ, հասկացա, բայց 35-ը դեռ ընդունելի տարի է, մինչև 40-ի թուրները բժիշկները ասում են, որ շիդակ է, իսկ եթե 40-ին քիչ մը վերելա, ավելի լավ խնամքով են նայում եւ գադարում են։ Իմ հարցը ադիգա չէ, որ 50 տարեկան գինը զավակ ունենա, ես ասում եմ, որ այդ հայուհիները, որ արդեն համալսարանը ավարտած են, քորձի ասպարեզի մեջ իրենց աբահոված են նյութականով ամեն ինչով, բայց քանի որ քորձի ներդված են, չեն կարողացած 18 տարեկան աղջիկան նման իրենց սուպերմարկետին ավնեն եւ ասեն, թե ամուսնացեք, բայց իրենք կարող են, բայց չեն, եւ որ դարիքը դառնես, արդեն դժվար է, որ դղամարդու հետ կարողանաս համացան լինել, չէ՞։ Ես հասկանում եմ, եղավ, որ դուք ինչ եք ասում, բանը Ստեփան, բայց ես ասում եմ 35 տարեկան, եղավ, շնորհակալություն, տոնին ադիգա բժիշկները տողոր, ես եմ ունեցած, արդեն 55 տարեկան հասակում, որ երեխած 20 տարեկան է, այո, չի կարողանում իմ հետ նույն ճանապարհ գալ, այսինքն միայն ուղղությունը չէ, չէ, գիտեք ինչու, սիրելիս, ծեր 55 տարեկան, նայեք, ժամանակի համապատասխան, այո, գիտեք ինչու, քանի որ դուք ծեր 55 տարեկանին 21-րդ տարի մեջ չեք ապրում, ծեր երեխան ապրում է 21-րդ տարին, դուք բարդատիր եք ոչ թե միայն թե երեխան ունենաք, այլ երեխային հետ իր 21-րդ տարը ապրեք, շատ-շատ շնորհակալություն։ Սեներ, օրինակը այս տիգինն էր, ինքը 55 տարեկան երեխան 20 տարեկան ուշ տարիքին է ունեցած, չի համացայնում իրար հետ։ Գիտեք ինչու, հանցավորը երեխան չէ, հանցավորը տիգինն է 55 տարեկանին, որ պետք է անպայման Աստված, նայեցեք, նորեն Աստված մեզի հերացրեց, որ մենք
մեր դարիքին այսօր նմանինք մեր 21-22 տարեկան երեխաներու, քանի որ մենք այդ կարողություն ունենք ավելի լավ մտածելու։ Ուրեմն սեներ, այս իմ խաղերիցս 51%-ը Փարին փունի մաստով է առնում, որ Ստեփան Բարդամյանը երեխա մինենա։ Իսկ 49%-ը հասկանում է թե ինչու համար խոսում են որ աբակա հայը ինչ տեսակի պետք է լա։ Ան ինչ որ մենք աստուծո հույսին տրազենք։ Թքեր եմ ադաստվածին որ այս տեսակի դքեդ ասկմը ստեղծած է։ Իսկ ներողություն ադաստված ասնեցի աստվածը չէ որ մեզ երածրից։ Մինչև վաղը գանտիբինք եւ անպայման իրարու փարիլուս կսենք, քանի որ ցանկությունը փարի է եւ լույսը աստուծո հետ կապ չունի։ Փարի լույս։ Եթե հոս հասած եք, արդեն ուշացած եք, մի սպասեք ձեր գդակը քրելու։ Call Dare Parsegian Law Group 323-937-2727. Աբուշի մեգը Միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է։ Փարի լույս։